Ne, asfaltom 6-10 da. 6-10. Ահա։ Այդ գնայ չափենք, վրա։ Վրա։ Այ հրա։ Գնայ դրուբիցը դեռ չափենք կողնակերպ։ Ոսոմ այ կողնակը չափ։ Ենի սպատետ գնաց։ Այդ այդ չի առաջ։ Առաջ։ Բերերից մարդ կայն ձգնորդներին ասեք թողանեն։ Ես ոպին է, կաշի քեր։ Կոպրակ տարավել են ձգնորդներին ասեն թողանեն։ Կաշի, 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 Գրուս մայնա, դա մայնա, մայնա, միկի չէ, դեմիս տելա կաշիրով, են կուրը, են կաշի է, տելա կաշի, կաշի է, առաջի պարտի կաշի, ա կաշի է, ապեր դու հերի տաղեք է, կաշի է, այնք էտ ավտոները լահանեք, էլի սաղը, էտ ավտոները խանգարըմ ա, լահանեք, դուս բերեք, Կարաս, դու արդեն ի՞նչն ես, արի դու արա։ Go, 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 go.